Վահագն Արսենյանին Հայաստանի Հանրապետության Վայոց Ձորի մարզպետ նշանակելու մասին։ Զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Արմեն Սիմոնյան։ Խնդրեմ, պարոն Սիմոնյան։ Շնորհակալություն, հարգարժան պարոն Խաչատրյան, հարգելի գործընկերներ։ Ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 160-րդ հոդվածի երկրորդ մասով և տարածքային կառավարման մասին օրենքի 6-րդ հոդվածի առաջին մասով, ձեր քննարկման է ներկայացվում Վահագն Արսենյանին Հայաստանի Հանրապետության Վայոց Ձորի մարզպետ նշանակելու հարցը։ Խնդրում եմ հաստատել։ Պարոն Արսենյան, խնդրեմ։ Մեծարգո պարոն փոխվարչապետ, շնորհակալ եմ վստահության համար, կաշխատեմ հանուն պետության և Վայոց Ձորի մարզի։ Շնորհակալ եմ։ Հարցեր, հարգելի գործընկերներ, պարոն Արսենյանին։ Չկան։ Ովքեր են դեմ նախագիծը հաստատելուն։ Դեմ չկա, նախագիծը, որոշումը հաստատված է։ Պարոն Արսենյան, ձեզ հաջողություններ եմ ցանկանում և որ կարողանաք ձեր ողջ ուժը և եռանդը ներդնեք Վայոց Ձորի մարզի ծրագրերը զարգացնելու համար։ Հարգելի գործընկերներ, շնորհակալություն, նիստի օրակարգի հարցերը սպառված են, նիստը ավարտվեց։